Herz mich sehr, geht sie doch sehr. Kennt mich an ein paar, wort ich gekorine kann. Da han un kein Kip ein Kare, per gut sein nur an ein paar, vor der Angst ein Luft gegötnis. Hargeli Dataran, es geht jetzt gab was gerade wohl passt unen. Hargeli Data wohl check gerade Datel mekin auf Marchi spannen. Es Marta Hansa kurz ab und Data wohl. Selbst hat alles getan gewohnt Hansa kurz hin. Հարգելի դատարան, Լուիզա Նավոյանը մարդասպան չի, իրական մարդասպանը ես եմ։ Մի արա լեո, իմ մեղքը քո վրա մի վերցրու։ Ես մարդասպան եմ, բայց ոչ թե Ժակին եմ սպանել, այլ Էնքի Լեռին, ում ուղարկել է Սմբատ Նավոյանը, որ կնոջը վերացնի։ Իմ ասացի ապացույցը էսա։ Այս վիդեոյում պարզ երևում է, որ Ժակին սպանել է Սմբատը, ոչ թե Լուիզա Նավոյանը։ Սպանություն հետ ինչ է խոսում, պարոն դատավոր, դրաստից մարդու շունչն էլ է կտրվում։ Ուրա գնուտիկի։ Հարգելի դատարան, ես Զարա Բարսեղյանն եմ ու շատ կարևոր վկա ես գործի համար։ Մոտեցեք տիկին։ Արկածին քեզ ջերմ բարևներ ուղարկում։ Կարծում եմ պարոն դատավոր, սա ձեզ կհետաքրքրի։ Դա քննվող գործի հետ կապ ունի տիկին։ Անմիջական, հորս փաստաբանի խոստովանություն։ Կարծում եմ Սմբատը այսքան արել է հորս փողերին տիրանալու համար։ Ինչի նման բան արեց իր Լեո։ Սմբատ Նավոյան, իմ կնքերով գործին առնչվող նորապացույցները, դուք կասկածվում եք Շահեն Նավոյանի կերծելու և Ժակ Հակոբյանի սպանության մեջ։ Ինչ, ես ինչ ես ասում, Մարգարյան։ Կսպասես։ Ինչ ձերբակալություն, դու իրավունք չունես ինձ բռնել։ Թերկոս նորից 20 տարի։ Մեզ դու ոչ չունենաս, որ երկար եմ ստել։ Որովհետև հիմա ազատության մեջ մի հատ շատ հայտնի ծանոթ փաստաբան է, ու ինքը թույլ չի տա, որ ես երկար տարիներով ընթացնեմ։ Դատական նիստը հետաձգվում է։ Հը Նավոյան, ինչ ես սանց տխուր, ինչ դուրից չի գալից, ինչ վատա օֆիսավոր։ Ա, երևի տանդ փափուկ բասկաթոռին ես կարոտել, կատակ չես սիրում, ա երևի, լսիսք հեքիաթ, հեքիաթ սիրում ես, ուզում ես քեզ մի հատ լավ հեքիաթ պատմեմ, այսինց հեքիաթ ա Նավոյան, անունն էլ Միլիոնը Թակարդում։ Ես հեքիաթ չեմ սիրում։ Ոչինչ, այդ մեկը կսիրես, լսի պատմեմ, ուրեմ լինումը չի լինում, մի մարդ է լինում, բերես մարդի անունը դնենք, ասենք Սմբատ, ուրեմ ես Սմբատը
ամեն ինչ ունենում է, հարուստաներ, լավ գործ, տուն, տեղ, երեխա, ու շատ սիրուն կին, արի կնոջ անունն էլ Լուիզա դնենք, բայց արի ուտես, որ Սմբատը շատ ագահ մարդ է լինում, ու այդքան բարիքի մեջ իրան թվում է, թե քիչ է, ավելի է ուզում ունենա, ու գիշեր ցերեկ մտածում է, թե ինչ անի, ոնց անի, մտածում է ու գտնում է, որոշում է իրը բողքի պես առողջ աներոջը արանքից անի, ու դանդաղ ներգործող թույնի միջոցով աներոջը արանքից անի, հետո կնոջ վարձած իրավաբանին կաշառում է, կեղծ կտակ է կազմում, բայց ոչ թե իր անունով է կազմում այդ կեղծ կտակը, այլ աղջկա անունով. 80%-ը Նիկա Սմբատի Նավոյանին. Շատ կուզել իր անունով աներ, բայց դե չէր կարող, որովհետև մարդիկ կողքից հարցեր կտային, թե ոնց եղավ, որ այդ կամփող նա թողեց իր փեսային. Հետո արդեն քեզ էլ հետաքրքրես, չէ՞, լավ որ ասում էի, մի խոսքով, երբ որ ես բոլոր փողերն իրանով արեց, կնոջն ու քենուն էլ տնից տեղից զրկեց, պետքա որ հանգստանար, բայց այլ ուտես չէ, մի օր լսում ա, թե կինը ոնց ա տվայտվում ու քրոջ ասում, որ մի ամսվա մեջ իրաբաժին փողը մի բանկանի կտա հետ. Եթե գոնե ինձ թողած լիներ կտակը, ես կկարողանայի դրանից հրաժարվել ու փողերը հավասար բաժանել. Ինչ ա որոշում սա, որոշումը կնոջ նարանքից հանի, բայց ոնց, ես մեկը ավելի դժվար է, քան ստե աներոջ հարցը. Մտածում ա ու մեկ էլ հիշում ա, որ Ֆրանսիայում մի հատ ընկեր ունի, որը որ ժամանակին կնոջը սիրահարված էր, ու կապնվում ա սրա հետ. Ասում եմ տեսնում, քանի որ երկուսն էլ լպրծուն կեղտոտ մարդիկ են ըլնում, իրար հետ շուտ լեզու են գտնում, ու որոշում են այդ խեղճ աղջկա գլխին սարքեն. Իբր թե ֆրանսացին, արի դրա անունը դնենք Ժակ. Ժակ. Կնոջը Սիլիբիլեի անում, Սմբատն էլ բռնացնում ա, տալիս կնոջը սպանում ա, հետո էլ բոլորին հայտարարում ա, թե կինս անբարոյական էր, գնաց իրան մոստից գցեց. Լավ երևակայություն ունես. Ես? Դու երևակայությունը հետո նայի. Սրանք էտ ամեն ինչը որոշում են ու երեքով գնում են Սևան. Ժակը Լուիզայի բաժակի մեջ դեղ ա գցում, իսկ Սմբատն էլ պատճառաբռնում, թե օֆիսս թալանել եմ, գնամ տիրություն անեմ. Ինչ, սպասի, գալիս եմ։ Երկուսին մենակ ա թողնում, իբր թե գալիս ա հետ Երևան, բայց մինչև գալը հյուրանոցի աշխատակցին ասում ա, կնոջը տիրություն կանես, հեռախոսի համարն է տալիս, ասում ա, հենց մի բան եղավ, զանգում ես ինձ։ Մեքենայի բանալիները տուր։ Խնդրեմ։ Ես գործով քաղաք եմ գնում, դու կնոջս ճանաչում ես, չէ՞։ Հա, ճանաչում եմ։ Ուրեմն աչքդ վրան կպահես, եթե ինչ-որ մի բան նենց չեղավ, ինձ զանգի։ Բայց հեռու չի գնում, ատեղ մոտերքում մի տեղ մտնում ա թպիտակ ու պպզած մնում ա, սպասում ա, մինչև հյուրանոցի աշխատողը զանգի իրան, այս աշխատողն էլ առանց հասկանալու իրանից անկախ ընկնում ա այս հեքիաթի մեջ, տեսնում ա, թե ոնց Ժակն ու Լուիզան իրար փաթաթված օրորվելով բարձացան համար, տեղում զանգում ա Սմբատին։ Դե Սմբատն էլ հենց արծվի պես թափում գալիս ա, կատաղած մռնչալով մտնում ա համար, դուռը բացում ա, ինքը սպասում ա, որ Լուիզան պետք ա Ժակի տակ լինի, բայց արի տես, որ տեսնում ա, Ժակն անգած Լուիզայի ոտքերի տակ, այստեղ Սմբատի բոլոր պլանները խառնվում են իրար, բայց դե ես մեր Սմբատը շատ խելացի տղայի ալնում, տեղում հասկանում ա ինչ պտի անի, Լուիզային ասում է, այդ սպանության գործիք մոմակալը վերցրու դու փախի, ես մի բան կանեմ, շուտ արա գնա, երբ Լուիզան գնում ա, Սմբատը տեսնում ա, որ Ժակը դեռ կենդանի ա, չես սատկի, տեղում սպանում ա Ժակին, սպանելուց հետո զանգում ա կիլերին, ու ասում ա, գիտես ինչ կա կիլեր, խոր ձորում անտառ կա, անտառում մի տուն, գործ կա, տանը մի կին, գնա ու սպանի Լուիզին, SMS-ով հասցեմ ուղարկում, դու անելիքդ գիտես, Էրիկա, Ե
Երկրից ուզում էր փախներ, այս փողերն է մոտներ։ Այսքանով ես խիղճդ վաճառել։ Թե այսքանով ես դատարանում կեղծ ցուցմունք տվել։ Ինչ ես անում, այդ իմ փողերն է։ Քո փողերն է։ Իսկ ես չեն ասել, որ նույնիսկ ուրիշի փողերը պետքա բանկում պահել։ Ինչ ես ուզում ինձանից։ Ես ինչ ես անում, ուզում ես սպանես։ Հա, հավատա կսպանեմ։ Կսպանեմ, եթե չպատմես ոնց եք Սմբատի հետ այս ամեն ինչը գլխից խաղացել։ Կսպանեմ, եթե չասես որտեղ է քեռիս։ Հովայրենի չես, թող քեղ տես։ Երևի արդեն հասկացար, որ ես կատակ չեմ անում։ Ու երևի արդեն հասկացար, որ դիմացդ եմ բարեխիղճ ու ներողամիտ Լուիզը չի։ Ես հիմա ամեն ինչի պատրաստ եմ, մենակ թե իմ սիրած տղամարդը երկար բանտում չնստի։ Իսկ այս Սմբատի նման տակն կցմահ այնտեղ պտի։ Խոսա, թե չէ առանց աչքս մի վայրկյան թարթելու կասեմ սպանեն քեզ։ Դու հետ չես անի, Լուիզ։ Ասա որտեղ է քեռին։ Չգիտեմ։ Իսկապես չգիտեմ, լուրջ եմ ասում, չգիտեմ, բաց թող։ Սմբատն է իրան սպանել։ Սպանել է, հա։ Դու շարունակությունը լսի, ավելի հետաքրքիր է դառնում։ Ուրեմն, երբ որ ես կիլերը ամեն ինչ արդեն պատրաստած ալինում, որ Լուիզին կախի, մեկ էլ հայտնվում է սպիտակ ձիու վրա նստած ասպետը։ Լուիզ, ու տալիս սատկացնում է կիլերին տեղում։ Այս Լուիզան ու ասպետը նստում, միտք են անում, ոնց անեն այս վիճակից դուրս գան, որոշում են գան թագավորի մոտ։ Ես այս չեմ կարող ապրել, պետք է գնալ ոստիկանություն։ Գան ու թագավորին ասեն, ինչ ա եղել, ոնց ա եղել, թագավորն էլ իրանց կների։ Ու պարզվում ա, որ աղա Սմբատը արդեն գնացել ա պալատ, կեղծ ցուցմունք ա տվել, ամեն ինչը բարդել ա կնոջ վրա, ու նենց ա բարդել, որ կնոջը հենց բռնեցին ցմա դատելու են։ Ինչ անեն, ոնց անեն այս խեղճերը։ Ու որոշում են, որ Լուիզայի մահը կեղծ են։ Փորձագետներին կաշառում են, երկրով մեկ էլ շուխուրադրել, թե հայ գիտեք, ժողովուրդ կինը սամբարոյական ա, ես էլ բռնացրել եմ, սա էլ խփել ա գլխիս ու փախել ա։ Բայց ով ա իրա գլխին խփել, հենց ինքն ա իրա գլխին խփել։ Ու գլխին խփելուց հետո զանգում է ոստիկաններին, թե հարայ ոստիկաններ, հասեք։ Սպանություն է տեղի ունեցել։ Կրիկս ինձ ուզում էր սպաներ։ Սկսեց անընդհատված էլ է դարձել։ Այս ոստիկանները իրանց բանու գործը թողած, աղա Սմբատի խոսքին հավատալով սկսում են սալ երկիրը խառնել իրար Լուիզա մանգալ։ Բայց դե Լուիզան էլ հիմար չի լինում, հասկանում է, որ ուրիշ ելք չկա, ու որոշում է իր մահը կեղծի։ Այս կիլերին դնում են մեքենայի մեջ, գլորում են ձորն ու կրակի են տալիս։ Հետո ծանոթի միջոցով թուղթ են գրում, թե Լուիզան այդ մեքենայի մեջ վառվել։ Ու վերջ, իրան հանգիստ են թողնում։ Բայց արյուտես, որ միայն կյանքում է չարը բարուն հաղթում, հեքիաթում միշտ բարին է հաղթում։ Հանկարծ այդ աղա Սմբատին Ֆրանսիայից նամակ է գալիս, թե գիտես, աղա Սմբատ, այն համարում, որտեղ որ դու մարդ ես սպանել, կամերա է եղել դրած, ու այդ ձայնագրությունն էլ այդ նամակ ուղարկողի մոտ է։ Ու նայել, որպեսզի այդ ձայնագրությունը քեզ տա, $500,000 փող ա ուզում քեզնից։ Բայց ով ա դրել այդ կամերան, ոնց ա դա հայտնվել այդ համարում։ Դու մի ասա, ժակն ա դրել։ Ես իրանց սենյակն ա, կամերան ստեղ պտի տեղադրես։ Ստեղ։ Բա, լավ էլ տեղա, անկողինը լավ երևում ա տեղից։ Ստե որ դնենք, ոչ մեկ չի կասկացի։
Աստղան ժակն ա դրել, հա՞։ Հա, ժակն ա դրել։ Ու ո՞նց է այս ամեն ինչը դուրս եկել ջրի հետս։ Ժակը այդ նկարողին խոսքա տվել 5000 եվրո։ Ու քանի որ ժակը մահանում ա, բնականաբար փող ոչ մեկ չի տալիս այս տղուն։ Սա էլ նայում ա զապիսն ու հասկանում ա, որ իր ձեռքը շատ փողոտ գործանգել։ Ու կապնվում ա Սմբատ աղայի հետ, ու այդ 5000 եվրոյի տեղը աշխատում ա $500,000։ Ոնց որ թե ամեն ինչ լավ էր գնում, ամեն ինչ ընկել էր իր տեղը ու Սմբատ աղայի ուզածով էր։ Բայց այս նամակի մասին իմանում են բարի ասպետն ու թագուին, ու դուրս են գալիս այս վիդեոն նկարողի վրա։ Սա էլ ոչ տանում, ոչ բերում, մի $500,000 ստեղից ա որոշում փող աշխատի ու ուղարկում այս վիդեոն։ Բայց հայտնվում ա ամենակարող աղա Սմբատն ու ջնջում ա վիդեոն։ Էլ չգիտեմ ինչ պետք ա լինի, որ Սմբատի ուզածով չլինի այս պատմությունը։ Ամեն ինչ ընկել ա իր տեղը, շատ լավ սիրուն գնում ա։ Որտեղ ա դիակը։ Չգիտեմ, գոնա թաղել, գոնա թաղել։ Ոնց եմ զղջում, որ ժամանակին խղճացել եմ քեզ ու ձեռք եմ մեկնել, որ քո նման տականքին իմ շրջապատում տեղ եմ տվել։ Գիտես ով ես դու։ Դու այն խոզերից ես, որ դնում են գորգի վրա, մեկը գլորվում ընկնում են ցեխը։ Բայց համոզվեցիր, որ Աստված արդարի կողմն ա, ու հիմա դու ես այն վիճակում, որ ստիպված ես անել են ամեն ինչ, ինչ որ ես քեզ կասեմ։ Մի ես գիտեմ, որ դու հանուն փողի Աստծուն էլ կուրանաս։ Եթե ուզում ես ես փողերը ստանաս, կգնաս քնիչի մոտ ու Սմբատի դեմ ցուցվում կտաս։ Սմբատի արածները մեկ առ մեկ կպատմես քնիչին։ Պարզա։ Չէ, ես չեմ գնալու, ինձ էլ կբռնեն։ Քեզ չեմ բռնի, ես եմ խոստանում։ Կանես այն, ինչ որ ես եմ քեզ ասում։ Հասկացար։ Հասկացա։ Հենց հիմա բաժին են գնում։ Փողերը կստանաս, երբ ամեն ինչ կպատմես։ Բախտի տերը թաղեմ, էլի աշխարհում արդարություն չկա։ Հեքիաթը ստեղ կարար շատ լավ բրծներ աղա Սմբատի համար, եթե բարի ասպետը մի հատ կիսացնդած ինտելիգենտ ընկեր չունենար, որ ես վիդեոն պահել էր ու մոռացել էր, թե որտեղ։ Ու մեկ էլ հանկարծ հիշում ա, ու վիդեոն հոպ մեջտեղ ա գալիս։ Այդ տղա բա ասում էր, հնարավոր չէ, ես վիդեոն ո՞նց ես վերականգնել։ Ասեմ, չեք հավատա, սեփական ամփոփության հետևանքով։ Ինձ թվում էր այս ծրագիրը երբեք չի աշխատի, բայց արի ու տես, որ աշխատում է։ Վիդեոք ի՞նչ ծրագիր, ես քեզ հարցնում եմ, վիդեոն ո՞նց ես վերականգնել։ Էդ եմ ասում էլի, մինչև վերջ լսեք, ես ժամանակին իմ կոտրած ու դաունլոդ արած ողջ ինֆորմացիան ավտոմատ իմ մեյլիս վրա էի ուղարկում։ Ուրեմն այն օրվանից ես վիդեոն եղել ա մեր մոտ, բայց մենք աշխարհով մեկ ընկած ֆրանսիացի ենք ման գալիս։ Այո, ես ուղղակի 10-ից ավել մեյլ ունեմ, այս մեկը գործնական չէ, անձնական է։ Ես հա արի ստեղ։ Ապրես։ Ուրեմն շուտ այդ վիդեոն գցես հեռախոսի մեջ ու հագնեվի, գնում ենք դատարան։ Դատարան։ Ես լավ հեքիաթ ասաց ես, քնիչ։ Ես հեքիաթը քո համար դեռ իրականություն ա, Նավոյան։ Ամեն մի խոսքիս ապացույցն ունեմ։ Ամեն մի ապացույցի համար վկայություն ունեմ։ Բայց դու վերջ ես, վերջը։ Վերջում երկնքից ընկնում է 3 խնձոր։ Մեկը բարի ասպետ Լեոյի հեռախոսի տեսքով, որտեղ կա ձայնագրություն, թե դու ոնց ես ժակին սպանում։ Երկրորդը Զարայի հեռախոսի տեսքով, սա ձեզ կհետաքրքրի, որի մեջ իրավաբանը պատմում ա, թե դու ոնց ես աներոջդ կտակը կեղծել։ Երրորդը Սոնայի տեսքով, ով հատ-հատ ցուցմունք ա տվել բոլոր քո արած գործերի դեմ։ Հիշում ես, քեզ ասում ես գործը ծուր ակով հեծանիվ ա, ու ես մինչև վերջ եմ տանելու։ Ու իմացի, մինչև վերջ ես հասնելու եմ նրան, որ դու դատվես ցմա, նառերդ բարով վայելես, Սմբատ Նավոյան։ Մայն ճակել էիր, սենյակ չէիր մտել։
Այս սենյակն ինձ ամենաշատն է հիշացնում իմ կորցրած տարիների մասին։ Մտածում եմ, ամեն ինչ պետք է հանել դուրս նետել։ Մամ, իսկ կարող է այս տնից տեղափոխվենք։ Ոնց հասկանում եմ, այս տունը քեզ պապային է հիշեցնում։ Չէ, ես այդ կարգի փախուստը միշտ էլ սխալ եմ համարել։ Ուղղակի ես պետք է մոռանամ հորդ մասին։ Իսկ ես մտածում էի վաղուց ես մոռացել պապային։ Ուղղակի դու մինչև հիմա նույնիսկ ակնարկ չես արել, ես էլ իմ հերթին եմ նռել։ Ինձ դժվար է խոսել սիրո մասին անել քո հետ։ Մա առանց խոսքել ամեն ինչ պարզ է։ Ու գիտես, ես շատ ուրախ եմ, որ քո կողքի մա մեկը կա, ով հանուն քեզ ամեն ինչի պատրաստ է։ Ով ոնց տեսնում եմ, դու էլ իրան ես շատ սիրում։ Կուզեի, որ դու էլ ինպես մաքուր ու անկեղծ սիրով սիրեիր։ Մամ, ինձ թվում է, ես արդեն բաց եմ թողել իմ շանսը։ Քո ինչ տարիքն է, որ կորցրած սիրո համար տառապես ամբողջ կյանքը դեռ արջևում ա։ Ու ես վստահ եմ, որ կգտնես այն մարդուն, ով ամեն ինչի պատրաստ կլինի հանուն քեզ։ Մենակ քեզ մի բան եմ խնդրում։ Իմ սխալը չկրկնես, լավ։ Եթե զգաս, որ իրոք սիրում ես, կասես դրա մասին։ Հավատա, որ դրա մասին բարձրաձայնելը նույնքան կարևոր է, ինչքան սիրելը։ Լավ, մամ ջան, բայց ես գնամ, կարային ներքևում սպասում են։ Հետո պետք է գնամ պարապմունքի։ Մոռացա քեզ ասեմ, անգլերեն եմ պարապում ու պատմություն։ Դու պարապում ես ենել պատմություն։ Եթե այդպես էր, ասեր գործերդ համասարան տային, գուցե կարողանանք ինչ-որտեղ դասավորել, որ ընդունվես։ Չէ, մամ ջան, չեմ ուզում, որ ինչ-որտեղ դասավորեք։ Ես ուզում եմ իմ ուժերով ընդունվեմ։ Ու ոչ թե Եվրոպայի համասարանը, որ պետք է ընդունվեի, այլ մեր պետական համասարանը, մամ ջան։ Ժամանակին դու Հայաստանում մնալու առավելևս մեր համասարանում սովորելու մասին չէր ուզում լսել։ Իսկ հիմա շատ եմ ուզում։ Ուզում եմ համասարանի իրավաբանական ընդունվեմ։ Քո նման իրավաբան եմ ուզում դառնալ։ Ինչ ես անում ստեղ։ Ուզում եմ վերջնականապես համոզվել, այդ տականքը բանտից դուրս է գալու, թե չէ։ Հանգիստ էլի դուրս չի գա։ Իսկ Լեոն։ Լեոն ինչ։ Լեոին ու իր հետի փորձագետներին կդատենք։ Ափսոս։ Դե հիմա ո՞ւմ ես սպասում։ Ինձ մի հարցել է տանջում։ Ինչի Սոնային չեք ձերբակալում, քննիչ։ Սմբատի ամենահավատարիմ օգնականն է եղել։ Բացի այդ, սուտ վկայություն է տվել։ Ոնց ձերբակալենք, որ Սոնայի համար քուրդ գրավ է տվել։ Ինչի՞։ Ինչ իմանա։ Այդ մի բան էլ քրոջիցը դարձրու։ Այդ աղջիկը լրիվ գժվել է, չեմ հասկանում։ Ոնց կարելի է տականքի համար գրավ տալ։ Ոնց կարելի է թողել, որ ինքը ազատ ֆրֆրա։ Ինձ մի բան հետաքրքրում։ Ոնց է կարողանում կինը լոգիկային հակառակ մտածի ու ճիշտ դուրս գա։ Քրոջիցը դարձրա, թե ինչի է գրավ տվել։ Հենց իմանաս, ինձ էլ կասես։ Իսկ հիմա գնա, հաջողություն։ Լավ։ Սմբատը ցմա բանտարկված է։ Ցավում ես, թե եկել ես գլուխդ գովաս, որ գործդ լավ ես արը, փողերը տամ շուտ գնաս։ Ես իրան իսկապես սիրում եմ։ Կարող ես հողչես, որ բանտից ասատել եմ ժամանակին սուտ ցուցմունք տալու համար։ Կարող դու էլ էիր ուզում ընտեղ լինեիր, իրար հանդիպեիք։ Չէ, ես շատ շնորհակալ եմ, Լուիս։ Իսկ ես թքած ունեմ քո շնորհակալության վրա։ Ես կերազ էի քեզ էլ ճաղերի ետևում տեսնել։ Ուղղակի ես որոշեցի ավելի դաժան գտնվել քո հանդեպ։ Կգնաս ու մնացած կյանքդ աղքատության մեջ կվայելես։ Հավատա, որ ես ամեն ինչ կանեմ, բոլոր կապերս կօգտագործեմ, որ քեզ ոչ ոք նորմալ աշխատանքի չվերցնի։ Սրանց հետևից ես եկել։ Լավ հիշի, Սոնա, երբեք դու սրանք չես ստանալու։ Բայց մենք այսպես չենք պայմանավորվել։ Դու չասեցիր, ասեցիր Սմբատի դեմ ցուցմունք տուր ու այդ փողը ես քեզ կտամ։ Ասում ես չենք պայմանավորվել։ Մենք նաև չենք պայմանավորվել, որ պետքա դավաճան է իրինց։ Չենք պայմանավորվել, որ պետք է ամուսնուս քեզանով անես,
որ պետք է մեր տարիների ընկերությունը դավաճանես։ Ոչ մի բան չենք պայմանավորվել, Սոնա։ Ես հանուն ես փողերը ամեն ինչ ոտնատակ եմ տվել։ Ամեն ինչի վրայով անցել եմ։ Խնդրում եմ այդքան դաժան մի եղի։ Խնդրում եմ ների ինձ։ Լուիս, խնդրում եմ։ Հանուն ես փողերը դու ինձ ես դավաճանել։ Կյանքս ես կործանել։ Կրակայրիչը տուր։ Մի արա, խնդրում եմ, մի վարես փողերը։ Քեզ ու Սմբատին էլ պետք է այսպես վառեի։ Բայց փառք Աստծո, որ ապելությունս դեռ ինձ այնքան չի կուրացրել, որ մոռանամ, որ մարդ եմ։ Լուիզ, ես գիտեմ, դու լավ մարդ ես։ Դու չես անի այս բանը, չես վառես փողերը։ Ճիշտ ես դու։ Չեմ այրի։ Բարեգործական ֆոնդին կփոխանցեմ։ Չնայած դա նույն բանն է, չէ՞ քո համար։ Մի արա այս այդ փողերը վաստակել եմ։ Չքվի հենց իմ աչքիցս։ Ու էլ կյանքում իմ ճանապարհին չհայտնվես։ Տղաներին ասա թող ճանապարհեն։ Լուիզ, խնդրում եմ։ Լուիզ! Լուիզ, խնդրում եմ, մի վարկյան լսի, մի արա, Լուիզ, խնդրում եմ։ Իդեպ, Էրիկը չեքին էր եղել Լոս Անջելեսում։ Իսկ դու ասում էիր քեզ ասիրում։ Տեսնում ես ոնց թողես գնաց։ Երեխեք, ինձ սեր, սեր չկա։ Շատ ճիշտ եք անում, որ սիրուն լուրջ եք մոտենում։ Ես Գրիգին ասել եմ։ Ես կամուսնանամ նրա կեն տղայի հետ, ով իմ հետ կպարկի փողոցի երթևեկելի մասում, ու ինձ ամուսնության առաջարկ կանի։ Դիտի շու վայրենի ցանկություններ ունես կար։ Գրիգ, քելքեսո հացի հետ չեմ կերել։ Վախկոտ։ Որ սիրեր հաստատ կաներ։ Վիվանիկա։ Այրեք լավ, մաման մոնստր չի։ Ոնց ես կարա։ Անկեղծ զարմացած, 3 տարի է ինչ Նիկայի հետ ընկերություն եմ անում, առաջին անգամն է, որ ինձ վրանդելու փոխարեն հետս խոսում եք։ Ուղղակի դու այն մարդը չես, ում հետ աղջիկը շփվելուց ավելի լավը կդառնա։ Նա։ Նիկան ինձ ասել է, որ դժվար պահերին միշտ իր կողքին է եղել։ Ու ես ամեն ինչի համար շատ շնորհակալ եմ քեզ։ Ուղղակի շատ բաներ կան, որ ես կուզեի, որ այլ կերպ լինեին։ Այ մամ, ես ընդամենը ուզում եմ, որ դու թողնես քո վտանգավոր սովորությունները ու ավելի լուրջ նայես ես կյանքին։ Գնահատես քեզ հատկացված ժամանակը։ Ուզում եմ, որ վերջտաս քո սխալ հասկացված ազատությանը։ Կլինի չսահմանափակեք իմ ազատությունը։ Դու կփոշմանես, բայց վախենում եմ, որ ուշ կլինի։ Ես նույնը Նիկային եմ ժամանակին ասել։ Ու հավատա, որ եթե նույն բառերն եմ ասում, ինչ որ աղջիկաս եմ ասել, ուրեմն հաստատ քո վատը չեմ ցանկանում։ Իսկ ես չեմ ուզում, որ դուք իմ փոխարեն որոշումներ կայացնեք։ Գնացին Գրիգ։ Կար, սպասի ուր։ Մամ, ինչի տենց արեցիր։ Կարան լավ աղջիկա Նիկա, ես չեմ ուզում իրան վերջնական կործ անի։ Այ, եթե ժամանակին քո հետ տենց խիստ չլինեի, դու հիմա սենց հրաշք չէիր մեծանա։ Ես ուզում ես Կարային էլ դաստիարակես։ Ես չէ, Զարան։ Զարը։ Զարան որոշել է Կարային որթեգրի։ Դե այս պարագայը մի քիչ սխալ է ասել է որթեգրելը, բայց իմաստը նույնն է։ Չէ, մամ, ես չեմ հավատում։ Բայց ինչի հնարավոր չի։ Կարան կորցրել է հույսը, որ մորը կգտնի, չէ՞։ Զարան էլ հույսը կորցրել է, որ աղջկան կգտնի։ Անպայման մարդիկ պետք է նույն արյունը ունենան, որ հարազատության զգացում առաջանա։ Ուղղակի կարող ենք պատկերացնել, որ տարիներ է անցել ու Զարան իր աղջկան է գտել։ Մամ, բայց Կարան Զարայի աղջիկը չէ։ Էրեք, Զարայի հետ խոսալուց հասկացա, թե ոնց է մորպես սիրում ու անհանգստանում Կարայի համար։ Մենակ տեսնեիր ոնց էր հակադարձում ինձ, երբ մի քիչ խիստ էի արտահայտվում։ Էնպես որ ես կյանքում ամեն ինչ է հնարավոր։ Նույնիսկ այն, որ Կարան դառնա քրոջս աղջիկը։ Եթե ուզենամ էլ տնից դուրս անեն, արդեն չեմ կարող։ Շատ լավ։ Կարա, սպասի, ես ինչ եղավ։ Առաջին անգամ ես ինձ բաներ ասում, որ վիրավորվում ես։ Վիրավորվում եմ, որ մինչև հիմա չեմ վիրավորվել։ Թաքություն ունես, Կար։ Թքած ունեցի դրանց ոչ մի ասացին էլ ուշադրություն մի դարձրու։ Գրիգ, դու գիտես ինձ ծաղրացույի մասին, որ միշտ բոլորին արենայում ուրախացնում, բայց ինքը տխուր է։ Այդ ծաղրացուն ես եմ։
Sorry ես։ Գիտես ինչ եմ մտածել։ Ես հեչել չեմ վախենում մեքենաներից։ Ու այսօր որոշել եմ իրականացնեմ քո երազանքը։ Չէ։ Այդ դեպքում ես դիպված պետք է քո հետ ամուսնանամ։ Հենց դրա համար էլ արժի մեքենայի տակ ընկնել։ Քնացինք։ Վերջնույնի։ Սա պապայի իսկական կտակն է։ Իրավաբանի տունը խոզարկելուց են գտել։ Նայու կհամոզվես, որ ես քեզ չէի խաբել։ Որ պապան իր ունեցվածքը հավասար էր բաժանել իմ ու քո միջև։ Դու չէիր կարող խաբել։ Լույս, մենք քույրեր ենք։ Ժամանակին չէի հավատում։ Ոչ մեկ էս կյանքում առանց սխալի չի ապրում։ Կյանքը դաժան ուսուցիչ է։ Երևի պիտի մի անգամ կորցնեինք, որ գնահատեինք այս պահը։ Երևի։ Ինչ ես։ Քո բաժին 50%-ը։ Կտակը անօրինական ճանաչվեց։ Հիմա պապայի ունեցվածքը հավասար բաժանված է իմ ու քո միջև։ Կներես, Լուիզ, որ ժամանակին չեմ հավատացել քեզ։ Նոյել ինձ կներես։ Կներես, որ վատ եմ մտածել քո մասին։ Հաճախ մտքումս չեմ ներել քեզ։ Համենք արդարության կենացը։ Մանավանդ, որ հազարից մեկ է մարդում բախտ վիճակվում նման կենաց խնել։ Ինչ կա Լեոյից։ 4 տարի պետք է համբերեմ։ Դու ուժեղ ես, չէ Լուիզ։ Դու կդիմանաս։ Ո՞նց ես, Վիտալիկ ջան, հարմարվել ես մեր օֆիսում։ Դե շատ լավ, ուրախ եմ քեզ համար։ Մամ։ Լավ, դե եթե հարցեր ունենաս, անպայման կզանգես։ Մամ։ Մամ։ Շնորհավոր եմ, շնորհավորեցի։ Շնորհավոր բոլես, ապրես։ Yeah. Ինչի՞ տենց չոր, դիպլոմիս մեջ մի 100,000 եվրո դներ, կամ էլ գնամ մի բան բերեմ իրար հետ խմենք, կարանել ա գալիս։ Եկավ։ Կար։ Սառանա՞ քեզ այսօրը գցել։ Ուհը, ուզեց, որ այսօր սենց լինեմ։ Շատ ահավոր ա, չի նայվում։ Չէ։ Չէ։ Կարկատակ ենք անում, ի՞նչ եղվի, շատ ես ազում։ Բազարան ուրա։ Ինչ-որ գործեր ուներ, ասեց երեկոյան կգամ։ Գրիգի հետ շատ լուրջ գործեր են ձեռնարկել։ Ես վերջերս առան շատ է աշխատում։ Դե մամ ջան, արդեն աղջիկ ունի ու պետք է օժիտի մասին մտածի։ Դե հա, բայց իմ պրակատ մաման նենց չի, որ քո մամայից վատնա։ Ի դեպ, գիտեք ում եմ տեսել այստեղ գալուց։ Սոնային, սրճարանում մատուցողուհի աշխատում։ Մենակ դեմքը տեսնեիք, որ ինձ տեսավ։ Քիչ էր մնում գետինը մտներ։ Հասնում ա դրան, որ առանց կոպեկի ա մնացել։ Գնամ խոսամ գամ, լավ Լեոնա։ Հա դե այսօր ընդամենը 10 անգամ եք խոսացել։ Ասա ինչի ես այդքան զանգում, վաղը դուրս ես գալու։ Գիտես ով է եկել Հայաստան։ Ով։ Էրիկը։ Մենակ տեսնեիր, էլ են հին առաքիչը չի, լուրիվ փոխվել ա, ինչ-որ բարեգործական հիմնադրամի տնորեն ա դարձել։ Ինձ ինչի ես էդ ասում։ Որովհետև գիտեմ, որ սիրում ես ու չես մոռացել իրան։ Նիկ, ինքդ ասա, այսքան տարվա ընթացքում քանի տղա եկել ու քեզ մոտիկացել։ Ոչ մեկին ոչ մի շանս չես տվել։
որովհետև դեռ չես մոռացել իրան։ Կար, ես Էրիկին սիրում եմ։ Ու շատ կուզենայի իրան գրի, զանգի, խոսեի հետը։ Բայց չգիտեմ իմ ներսում ինչ է կատարվում, որ չեմ ուզում այդ ամեն ինչը անեմ։ Վերջին անգամ, որ ես իրան տեսա, ինքս ասեցի բարի ճանապարհ։ Ու հիմա ես իրան ինչքան էլ սիրեմ, հաստատ ոչ կկարողանամ գրեմ, ոչ էլ զանգեմ, ու չեմ ուզենայի հետը խոսեմ։ Գիտես, երևի մամայիս եմ նման։ Պետք է մի 20 տարի անցնի, որ կարողանամ սիրո խոստովանություն անեմ։ Բարև, Նիկա։ Բարև։ Ավելի ես սիրուն անցել։ Մերսի։ Դու էլ ես շատ փոխվել։ Դե հա, արդեն ֆիրմայի տնօրեն եմ։ Ես էլ համալսարանը ավարտեցի, իրավաբան եմ։ Բա դու ինչ ես անում ստեղ։ Ոնց տեսնում եմ, մարդ է սպասում։ Հա, սպասում եմ, գործնական հանդիպմանը։ Ահա, ինձ էլ զանգեցին դեկանատից, ասեցին, կուրսեցիները ստեղ են հավաքվում, պետք է գնանք միջոցառման։ Ոնց տեսնում եմ, ոչ մեկ չկա։ Նիկա, 4 տարի առաջ դու հենց այստեղ ասեցին ինձ բարի ճանապարհ։ Իսկ հիմա դու ես ուզում ինձ ասես բարի ճանապարհ։ Չէ, ես քո սխալը չեմ ուզում կրկնել։ Ես էլ էր։ Ես քեզ սիրում եմ։ Ես էլ քեզ։ Չեմ հավատում իր ջանկությանս։ Այս պահից սկսած լացել ու ուզվել չկա վերջ։ Ուրեմն, ստեղից ուղիղ գնում ենք Զաքս, որ իմանաս ամուսնացած կյանքում ամեն վարկյան հնարավոր է երջանիկ լինել։ Համաձայնես կինս լինել։ Շնորհակալ եմ քեզ, որ անկախ ամեն ինչից ես կատարի սիրել ես ինձ, որ պայքարել ես մեր սիրո համար, որ ինձ աշխարհի ամենաերջանիկ կինն ես դարձրել։ Պայքարում էի, որովհետև գիտեի, որ սերս փոխադարձա։ Ու հույսով սպասում էի, թե երբ է գալու այն օրը, որ դու գաս ինձ մոտ ու ասես, որ սիրում ես ինձ։ Ճիշտ է, դա անելու համար քեզանից 20 տարի պահանջվեց, բայց մի այդքան էլ պատրաստ էի սպասել, մենակ թե այս օրը գա վերջապես։ Սիրում եմ քեզ, շատ եմ սիրում։ Ասում եմ, ամուսնությունն էլ իրատեսակի մեջ կյանք է։ Ու եթե մենք չօրինենք հետաքրքրություն, որը մեզ կստիպի ապրել, ուրեմն կյանքում ինձ ոչ մեկ պապա չի ասի։